բայց հպարտեմ, որ տեսեք, քանի 1000 մարդ իր մեջ ուժ ունի եւ իր հայրենիքի, իր ժողովրդի, իր զավակներին տեր կանգնելու կամք է ցուցաբերում։ Շնորհակալություն բոլոր ներկաներին եւ նորից եմ ասում, մենք հաղթելու ենք։ Նպատակն է այս իշխանություններին քշել, կոռումպացված, որևէ կապ չունեցող պետության հասարակության իրական նպատակների հետ իշխանության եւ Հայաստանում հաստատել նորմալ ժողովրդավարական ընտրությունների միջոցով իշխանության եկած մարդկանց կառավարում։ Հայ բանակի սպայի ազդավ հրամանով ու հայ զինվորի դավադիր ձեռքով նրանք որ հիմնված ֆիլմը յուրահատուկ դատավարքիր է հակաժողովրդական ռեժիմին։